Արև ձեզ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով Արեմադյան Հայաստանի Գիլիկյոցի Տաբդուղի այգիները վտանգի դակ են Արցախի մայրաքաղաքի մեջ կշարունակվին ճանապարհաշինական աշխատանքները Հակահայկական քսենոֆոբիան և ռասիզմը Ադրբեջանի կողմ է Ճանաչենք Արցախը Ռուսաստանը այն երկիրը դարձած է որ ութեմ ամենաշատ ընդհանուր բաժամիջոցներ սահմանված են Ակտիվիստները գկովացեն Արեմադյան Հայաստանի Վանի թանգարանը Մշակույթը Արեմադյան Հայաստանի մեջ Արեմադյան Հայաստանի Գիլիկյայի հաթանանքին մեջ թարերի վերմշակված հսկայական թիվով ցիտաբդուղի այգիները մեծ նպաստ բերած են թե երկրի տնտեսության թե անհատներ ներեցներուն 2002 թվականին սկսած էներգետիկայի նավթի եւ բնական գազի որոնման արդյունաբերության սփոսաշրջության եւ շինարարության նպատակով ցիտաբդուղի այգիները թալանելու փորձերը օրագարկեն դուրս չեն եկած այս ամենը առաջացուցած է բնության եւ քյուադնտեսության բահբանման նկատմամբ սկայուն մարդկանց վրթովմունքը Այս առիթով Հատայի ակադեմիական մասնակիտական բալատներու համագարկող խորհուրդը եւ արմիություններու տասնության Հատայի մասնաճյուղի հարթակը մամուլի ասուլիս հրավիրած են պատկան մարմիններու ուշադրությունը հրավիրելու եւ իրենց փողոքի ցայնը բարձրացնելու ցիտաբդուղի այգիները հանքարդյունաբերությանը դրամատրելու որոշման թեմ Անոնց բնթելով քաղաքնդեսական տարածքները, արոտավայրերը, ցիտաբդուղի այգիները եւ անդարները պաշտպանելու փոխարեն անընդունելի է այդ տարածքներուն մեջ արդյունաբերական գործունեություն ծավալելը։ Արեմադյան Հայաստանի ղարավարությունը նույնպես թեմ է այս եւ նման աբորինի որոշումներու թեմ։ Ստեփանագերդի Նապերեժնայա եւ Լազարև հասցեներուն մեջ կշարունակվին ճանապարհաշինական աշխատանքները։ Գիրականացվին հողային աշխատանքներ, ինչպես նաև անհրաժեշտ հատվածներուն մեջ ճանապարհներու երկայնքով կկատարվին հենոբադեր գառուցելու եւ ձևավորելու աշխատանքներ։ Շինարարությունը գիրականացն է Ջանշին ՓԲԸ-ն։ Մարդու իրավունքներով սպավող շարք ՄԿՀԳ-ներու համադեղ չանքերով ստեղծված հագահայ քսենոֆոբիան և ռասիզմը Ադրբեջանի գոմե 2021 թվականի զեկույցը նախորդ տարի հրապարակված քսենոֆոբիան Ադրբեջանի մեծ զեկույցի շարունակությունն է։ Այն ամփոփած 2021 թվականի ընթացքին և 2022 թվականի սկիզբը տեղի ունեցած զարգացումները, որոնք ձևավորած են վախի մթնոլորտ, գխթանեն բռնությունը և գհանդիսանան հայերու էթնիկ զտմանը սպառնալիք։ Զեկույցին մեջ ներկայացված նյութը կբացահայտի Արցախի բնիկ հայերու թեմ, Ադրբեջանի ղեկավարության շարունակվող ցեղասպանական մտադրությունը, որը կխոչընդոտե տարածաշրջանին մեջ ժողովուրդներու հաշտեցման և գայուն խաղաղության հաստատման։ Զեկույցը գոչ կուղի Հայաստանի Հանրապետության Կառավարության և միջազգային հանրությանը արդյունավետ միջոցներ ձեռնարկել ապահովելու Արցախահայության երկարաժամկետ և գայուն անվտանգությունը, թադաբարդելու և պատասխանատվության ենթարկելու Ադրբեջանի հայադյաց քաղաքականությունը։ Քարակլուխ Քյուղ Արցախի Հանրապետության Հադրութի շրջանին, որը ներկայի ժամանակավորապես կգտնվի Ադրբեջանի զինված ուժերու վերահսկողության ներքո, Քյուղը կգտնվի Հադրութեն 9 կիլոմետր հեռավորությամբ թեպի հարավ արևմուտք, տեղակայված է Տիզապայտլերի արևելյան լանջին։ Համայնքը ունի լեռնային թիր, կլիմայական պայմանները նվաստավոր են։ Բնակիչներու մեծ մասը բնիկ են։ 1890-ական թվականներու սկիզբներուն այստեղ գար 25 տուն, 203 բնակիչ, իսկ 1987 թվականին 40 տուն, 96 բնակիչ։ Առաջին Արցախյան պատերազմի ժամանակ 1991 թվականին քյուղը ավիրված է ադրբեջանցիներու կողմէ, ընդհանուր առմամբ Քարակլուխը վերականգնվող քյուղեր եւ մինչ ադրբեջանի կողմէ բնակչումը շատ քիչ բնակչություն ունեցած է։ Քյուղը ունի երկու եկեղեցի, որոնց մեկը Սուրբ Աստվածածինը կհամարվի 18-րդ դարի գարույց, 2012-ին սկիզբարած է և 2014-ին ավարտված է քյուղի նոր եկեղեցվո գարուցումը։ Ռուսաստանը այն երկիրը դարձած է, որ ութեմ քանի մտարվա ընթացքին ամենաշատ բաժամիջոցները սահմանված են, իսկ փետրվարի 22-ին ևս 2778 նոր սահմանափակիչ միջոց ավելացած է։ Դերեկությունը գահայտնե բաժամիջոցներու հետևող castellium.al ծառայությունը։ Նշված է, որ հաշվի առնելով նաև մինչև փետրվարի 22-ը ընդունված սահմանափակումները ընդհանուր առմամբ մարտի 7-ի թրությամբ Ռուսաստանի Թաշնության թեմ 2014 թվականին 5532 բաժամիջոց սահմանված է։ Ռուսաստանը այդպիսով սկալիորեն առաջանցած է Իրանեն, Սուրիայեն և ԳԺԹՀ-ն։ Իրանի թեմ 3.6000 բաժամիջոց սահմանված է, Սուրիայի թեմ 2.6000, Հյուսիսային Կորեայի թեմ 2.1000, Վենեսուելայի թեմ 0.7000։
Արեմտյան Հայաստանի կարևորագույն մշակութային կենտրոններեն մեկը Վանի թանգարանը, Եվրոպական թանգարաններու ֆորումի կողմէ կազմակերպված 2022 թվականի դարվա Եվրոպական թանգարանի մրցանակ մրցույթի եզրափակիչ փուլին հայտնված էր։ Թանգարանի գործունեությունը ավելի մասսայական դարձնելու համար շարքում ակտիվիստներ միջոցներ ցերնարգած են։ Կովաստային աշխատանքին ուշադրության հրավիրած է Վանի և Վանալի Ջավազանի պատմական, գրոնական, մշակութային արժեքներու և բնական գեղեցկություններու վրա։ Բացի Վանալիջի ակտիվիստներու ասոցիացիայի հարյուրավոր անդամներն, Կովաստային աշխատանքի ընկաչակցին նաև բնության սիրահարները, դարբեր ՀԳ-ներու ներկայացուցիչներ, բաստոնյաներ և հազարավոր շահակրկիր օգտատերեր, որը կկատարվի գրավոր ձևով դարբեր սոցիալական հարթակներում։ Նշենք, որ Վանի թանգարանին մեծ ցուցադրված է մոտ 3000 ցուցանմուշ։ Արեմտյան Հայաստանի մեջ հասարակական, դնդեսական և մշակութային զարգացման բարձր մակարդակի մասին կվկայեն Անիի և Ախտամարի ճարտարապետական հուշարձանները, Գրիգոր Նարեկացի «Մադյան ողբերգության» պոեմը, հայ պատմագիտության բազմաթիվ նվաճումներ։ Գծագին միջնադարյան քաղաքները, հանդես կուքան ճարտարապետական նոր լուծումներ, հանդես կուքան հայկական ճարտարապետության նոր կենտրոնները, որտեղ հին ավանդույթներու վրա ձևավորված են նորերը։ Արեմտյան Հայաստանի մեջ ճարտարապետությունը խարսխված է ազգային մշակույթի հարուստ ավանդույթներու վրա։ Ճարտարապետության զարգացման համար հիմնարար նշանակություն ունեցած է նեոլիթյան հեղափոխության ժամանակաշրջանը, երբ հայտնագործված են գավաշաղախի գաբակցող հատկությունները, ստեղծված է առաջին արհեստական շինությունը՝ հում աղյուսը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք պատանեկան ժողովրդական խաղերք։ Ես արևադարձային փողջական դարբերը կներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։